սխալ է ցայնագրությունը, որտեղ որ Արամն ասում է, որ գործով դատախազին գրում է այդ ցուցմունքը, որ ես այս բաների հետ համաձայն չեմ, հիմք ունեք իմ այն տված ցուցմունքը, այդ հրելու, բրթելու, հարվածելու պահը էլի, այստեղ այդ բանի պահը ոնց է հեապեր այդ դատախազի պահը, դու ոնց ես միաթնձի համար այդ պետք էլի, ոնց է հեապեր Այսինքն հիմա այդ նամակը գործերից բացակայում է, իմ Արամի փաստաբանը պահանջում է նամակը, զարմանում են տենց նամակի մասին գոյություն, որտեղ այդ ցուցմունք նամակը ոչ մի ձևով իրանց ձեռք չէր տալի, Արամին իրանք անօրինական ձևով պահում էին, չգիտեմ ումից էին պահում, ինչ ընդհանրապես չկար տեսակցություն, չկար Արցախ էինք հասնում, ընդհանրապես տեսակցություն հեռվից հեռու էինք ձեռքով իրար խոսալ չկար, չգիտեմ, եթե վախում էին Արամից, չգիտեմ, ինչից էին վախում իրանք, իրանց փուչ գործից էին վախում, սենց կարող եմ ասել, շինցու գործեր, որը որ օրվա իշխանության դուր գալու համար, շոումեն պանանախարար Տոնոյանի խոսքը ուղղակի պահելու համար,